Մենք ուղակի գիշերը նստած մազ էինք կտրում ու սկսվեց պատերազմը։ Խոսենք այն հանգամանքների մասին, որոնցում դու հայտնվեցիր հիվանդանոցում։ Կակազում էի, հետո մի պահ շատ ուրախացա, երբ իմացա, որ երգելուց չեն կակազում։ Ինձ համար շատ վախենալու էր, որ իմ խոսքը չդզվի։ Մտածում էի, որ կյանքի հիմնադեպ անարդարա, ու սկսում ես կոնտրաս մարդու հետ ապրել։ Դա աշխարհի ամենահրաշալի զգացումներից է։ Շատ դժվար ճանապարհ եմ անցել ու դեռ անցնում եմ, ինչի որովհետև ես շատ փոքր եմ եղել, ծնողներս բաժանվել են։ Ամուսնալուծված ընտանիքներում երբեմն շատ բարդ են, հա, կառուցվում հարաբերությունները։ Ինչ որ հարցեր ա եղել, որոնք մամայի հետ կիսվելու չեն, էլի։ Փորձելա իմ բոլոր քայլերը հսկի, վերահսկի, հատկապես բանակից հետո ես ինքս եմ իմ կյանքը կառավարում։ Տարբեր ող մարդուն մատնանշում են։ Չինացի են ասել, ճապոնացի են ասել, սկի հայել չի, խիեք լսում իրան։ Քննարկվում է նոր սերնդի մեծամտությունը։ Ռիսկ չեն անում, նոր սերնդին բերեն առաջին պլանը։ Լայֆրումում այսօր հատուկ դասարանի Սևակն է, որը համացանցում հայտնի է իր մեծ նախագծերով, Ռուբեն Եսայանը։ Ողջույն, Ռուբեն։ Ողջույն։ Ինչպես ես։ Լավ, շնորհակալություն, դու։ Լավ, շնորհակալ եմ։ Ռուբեն, վերջին շրջանում քո ակտիվությունը մեծապես կապված է YouTube-ի, համացանցի, Instagram-ի հետ, որովհետև երբ Հայաստանում ակտիվանում են սահմանային միջադեպերը, սկսվում է պատերազմ, դու սկսում ես քո գործունեությունը համացանցային տիրույթում։ Մասնակցությամբ ծրագրավորողը ինչու որոշեց նման նախաձեռնություններ սկսել։ Այսպես է ստացվել, էլի, ես փոքրուց դպրոցում մաթեմատիկայում շատ սիրել, իմ ամենասիրելի առարկան էր, ինչի որովհետև այնտեղ կար խնդիր, որը պետք էր լուծել, այդ ինձ դուր էր գալիս։ Ու շատ հաճախ, որ ասում են մաթեմատիկ, չգիտեմ, Պյութագորասի թեորեմը ես որտեղ է պետք գալու, չէ՞, ամենահայտնի հարցերից է, որ մաթեմատիկական բանաձեր որտեղ են պետք գալու։ Իրակ կյանքում իրականում մեզ պետք չեն գալիս դրանք, բայց դրանք օգնում են, որպեսզի մենք կարողանանք շատ խնդիրներ շատ ճիշտ ձևով լուծել։ Մաթեմը սիրելով ես գնացի ընդունվեցի Երևան Պետական Համալսարանի Կիրառական Մաթեմատիկայի և Ինֆորմատիկայի ֆակուլտետ։ Բայց կեսից ես հասկացա, որ ինձ արվեստը ավելի է գրավում, ու այդ արվեստը նաև իր մեջ ներառում է ժամանակակից արվեստը, որը այս դեպքում նաև սցենար գրելն է, վիդեոբլոգինգ, նաև այլն, դրանք արվեստի ինչ-որ տեսակներ են։ Կոնկրետ այս նախաձեռնությունը ավելի շատ քաղաքացի որպես արեցի, ոչ թե ինչ-որ այլ մասնագիտական բաներ հասցնելու համար, որովհետև սենց եղավ ամեն ինչ, երբ որ սկսվեց 44-օրյա պատերազմը, ես տեսա, որ բոլորը հիմնականում թիկունքում անում են նույն բանը։ Դա այն էր, որ հավաքում էին սնունդ, հավաքում էին հագուստ, ես կարայի, հա, գնայի իրենց օգնեի, բայց հասկանում էի, որ շատ շատերն են գնում օգնում, այսինքն գրեթե բոլորը դա են անում։ Հասկացա, որ պետք էր մտածել մի այնպիսի բան, որը դեռ արված չէր։ Ու ես հասկացա, որ կարելի է սոցիալական մեդիան, որում ես արդեն տարիներ շարունակ կայի, դա օգտագործել որոշակի օգուտ բերելու մեր երկրին։ Մենք ամենասկզբում սկսեցինք դիմել հանրային մարդկանց ու ոչ քաղաքական մարդկանց, այլ երկիչների, դերասանների համաշխարհային, որ քանի որ սովորական մարդիկ տարբեր երկրներում ավելի շատ նման մարդկանց են, սելեբրիտիներին են հետևում, քան քաղաքական գործիչներին։ Այս թեմայի շուրջ քո հասցեին եղան նաև քննադատություններ, որ դու այդ ամենը անում ես քո էջերը աճացնելու համար։ Այո, համար, հա, շատ եղան։ Դե գիտեք ինչ, դա անխուսափելի է, դա ինչի անխուսափելի, որովհետև նախ էջերի ակտիվացումն է անխուսափելի, որովհետև դժվար է անել դնես նախաձեռնություն, որ էջերը չակտիվանա, դա ոնց որ ավտոմատ լինում է։ Բայց Instagram խումբը մինչև օրս կա, օքեյ, ադմինը ես եմ, բայց դա իմ անձնական էջը չի։ Ու Instagram-ի էջում մինչև օրս դրվում են ֆոնդեր, դրամահավաքներ ուղված տարբեր մարդկանց ու երեխաների, որոնք ունեն հիվանդություններ։ Այս վերջին նախաձեռնությունը, որը ես սկսեցի ամենաշատ կոմենտն ենք փորձում, որ կոմենտված post-ն ենք փորձում ստանալ Instagram-ում, ես հենց այդ ռիսկը նվազեցնելու համար դա արեցի լրիվ ուրիշ էջում։ Ես բացարձակապես չէի ուզում այդ ամենը կատարվեր իմ էջում։ Ու նույնիսկ ես Facebook-ում այս նախաձեռնությունը սկսելուց մեծատառերով գրել էի, որ Ժողովուրդ ջան, կան մարդիկ, որոնք նման բան են մտածում, ես ձեզնից չեմ պահանջում, որ ինձ հետևեք, ուղղակի մտեք կանոնները նայեք, գնացեք ինչ պետք է արեք։ Սրտնեղում ես այդ խոսակցություններից։ Ամենասկզբում շատ էի սրտնեղում, որովհետև դու անկեղծորեն ուզեցել ես ինչ-որ այլ բան անես, բայց դրա տակ սկսում են ուրիշ բան տեսնել, բայց հետո հասկացա, որ ուղղակի անխուսափելի է, կարող է մարդիկ կան, որ ուղղակի այլ կարծիք ունեն
իմ անձի մասին, որտեղ սա արդեն անձնական հարց է, հուսամ մի օր որևէ առիթ կլինի այդ մարդկանց հետ շփվելու, իրենք միգուցե կարողանան արդեն հասկանալ, որ կարծիքը ամեն դեպքում երևի թե մի քիչ սխալ էր։ Քեզ տարբեր մարդիկ տարբեր ոլորտներից գիտեն։ Կան մարդիկ, որոնք ես նախաձեռնություններով են ճանաչում, կան մարդիկ, որոնք հատուկ դասարանից են ճանաչում, որովհետև պրոյեկտը, որում ընդգրկվեցիր, բավականին մեծ դասարան ունի, ոմանք գիտեմ որպես երաժիշտ, ու այսպես կարծես մի ձեռքով մի քանի ձմերուկ փորձես բռնել, ստացվում է։ Ստացվում է այնքանով, որ ես անում եմ այն բաները, ինչը սիրում եմ, ու ինձ մոտ չի ստացվում մի բան սիրել։ Կան մարդկանց երկու տեսակ, որ մի բան են անում ու իրենց մոտ շատ լավ է ստացվում, և կա մարդ, ով շատ բան անում ու շատ բաները իրենց մոտ լավ են ստացվում։ Ես համ ֆիլմերն եմ շատ սիրում, համ երաժշտությունն եմ շատ սիրում։ Վիդեոբլոգինգը, որ ասեմ, այնքան եմ սիրում, ինչքան երաժշտությունը և ֆիլմարտադրությունը, սուտ կլինի, ուղղակի վիդեոբլոգինգը շատ լավ միջոց է, շատ լավ գործիք է, որպեսզի օրինակ ես կարողանամ լսարան հավաքելով մարդկանց ներկայացնել իմ երաժշտությունը։ Ես նաև գիրք եմ գրում, որը էլի ուրիշ մի հատ սֆերա է։ Ես շատ սիրելով Սթիվեն Քինգին և Էդգար Ալլեն Պոին, որոնք սարսափ և միստիկ ժանրի հայրերն են, ուղղակի տեսնելով, որ հայկական այդ ժանրի վեբ չկա, տենց ուզեցի փորձեմ, հիմա դες գրում եմ։ Էդ էլ մի հատ լրիվ ուրիշ բան է, բայց ես եթե չունենայի օրինակ մեծ լսարան, այդ գիրքը շատ ավելի դժվարությամբ կհասցնեի մարդկանց։ Իսկ հիմա այս ամեն ինչ ունենալով ինձ մոտ ավելի հեշտ կստացվի։ Տարբերվող արտաքինով հայկական միջավայրում մեծանալը, քո արտաքին տեսքը արդեն հա մեզ հուշում է, որ ամբողջությամբ հայ ես։ Ուրա չեմ, մաքուր հայ եմ։ Եթե մերոնք չեն խափում ինձ, ես մի օր ԴՆԹ կանեմ, բայց շատ անգամ ասում են ինչ-որ կորեացու, շատ անգամ օրինակ ես դպրոցում դասատուն էին, ինձ անընդհատ նմանացնում էր Ջեկի Չանին, չգիտեմ, Ջեթ Լի կար մի հատ հայտնի դերասան, իրեն էին նմանացնում։ Ես գիտեմ դրա մասին ու նույնիսկ շատ ինձ ընդհանրապես դիսկոմֆորտ չի, ես ասիացիներին շատ սիրում եմ, նույնիսկ իրենց արվեստը, իրենց խելացիությունը, իրենց հասարակարգը շատ-շատ եմ սիրում ու ինձ համար նույնիսկ ինչ-որտեղ կոմպլիմենտ է այդ ամեն ինչը, բայց եթե Արյունի մասին խոսքը, հայ եմ, չունեմ ծնողներից մեջ և արմատներից մեջ այլ ազգի ինչ-որ մարդիկ։ Միշտ այդպես ուղղակի հավեսով ես վերաբերվել դրան, թե եղել են էտապներ, երբ չէ, որովհետև մեր հասարակության մեջ լինում է, չէ, որ տարբերվող մարդուն մատնանշում են, անպայման չի, դա լավ է, վատ է, բայց մատնանշում են։ Ճիշտ եք, եղել են օրինակ դեպքեր, երբ հիմնակ օրինակ այդ քննադատությունների ժամանակ մեր հասարակության ինչ-որ զանգված, օրինակ երբեմն մարդու հանդեպ համակրանք չունենալով սկսում է իրան վիրավորել, օրինակ արտաքին բաներից ելնելով կամ ինչ-որ թերություններից ելնելով, իմ դեպքում եղելա, որ սկսել են կոմենտներում քննադատական նյութերի տակ գրել «սկի հայել չի, խիեք լսում իրան», սենց բաներ էլի, այսինքն սկսել են դա կոնկրետ ընդգծել։ Եղելա դպրոցում են ինձ չինացի են ասել, ճապոնացի են ասել, ընկերներս էլ են ասել կատակով, ես ուղղակի փոքրուց սիրելով իրենց այդ ազգին ու այդ ասիացիներին ավելի շատ սիրելով, ես փոքրուց եմ էլ իրանցից, ասենք Ջեկի Չանը իմ ամենասիրելի դերասաններից է եղել ու շատ փոքր ժամանակ ես ծնունդիս ինձ ասենք նվիրում էին շատ թանկարժեք խաղալիք, մեկ է Ջեկի Չանի դիսկը ֆիլմերի, ես այդ մեկից ավելի շատ էի ուրախանում ու ինձ թվում է ինչ-որ համակրանք կար ու ես չէի նեղվում այդ ամեն ինչից, չէ, ես հիմա էլ հիշեցի, փոքր ժամանակ չեմ նեղվել։ Հիմա արդեն, երբ դերասանական գործունեություն ես ծավալում, մենք գիտենք, որ սա մի ոլորտ է, որտեղ արտաքինը կարևոր նշանակություն ունի։ Քեզ օգնում է, խանգարում է, գուցե այդ տարբերվող իզումին կան է տալիս, քո գնահատականը որն է։ Ես այդ մասով մի քիչ չգիտեմ, բայց սենց բան կարամ ասեմ։ Ինչ որ պահի հասկանում ես, որ երբ որ ինչ-որ որոշակիորեն տարբերվող արտաքին ես, ինչ որ պահի հասկանում ես, որ քեզ հեշտ են հիշում։ Օրինակ կան հանրային դեմքեր կամ արտիստներ, որոնց դու կարող ես էկրանով տեսնես, բայց դրսում տեսնես չհասկանաս որ ինքն է, որովհետև այտենց տպավորվող չի, բայց կան արտիստներ, որոնք
Լավ, այս դեպքում ստացվում է, որ ես մի քիչ ինքս ինձ արտիստ դեռ չեմ համարում ամենայն դեպս, բայց նկատի ունեմ կան հանրային ինչ-որ դեմքեր, որոնց դու մի անգամ տեսնես, հաստատ դրսում տեսնելով կճանաչես։ Ինձ մոտ դա նկատելի է, որովհետև շատ հեշտ են հիշում, մեծ դեր ունի, կարծում եմ, այդ կորեական ինչ-որ գծերը։ Որը դու նաև որպես հումոր օգտագործում ես։ Դա ինքնա սարկազմ է, որը իմ համար էլ է շատ ծիծաղելի, մարդկանց համար էլ։ Քեզ համար ինչ էր նշանակում դերասանական ոլորտում առաջարկ ստանալը ու այս ոլորտում քայլեր անելը։ Դերասանական ոլորտում առաջին անգամ որպես այդպիսին առաջարկ ստացել եմ Աշոտ Տեր-Մաթևոսյանից, դերասան, պրոդյուսեր, ու ինձ հետաքրքիր էր փորձելը։ Ես մինչև փորձելը մտածում էի, որ հեշտ է, որովհետև ես անընդհատ տեսախցիկի առաջ է եղել, խոսացել էի որպես հաղորդավար եւ այլն, բայց ֆիլմում ես հասկացա, որ ինչ-որ բան է պետք, ինչ-որ ճանապարհ է պետք անցնել, ու հասկացա, որ համ ինձ դուր է գալիս այս ամեն ինչը, համ ես հասկանում եմ, որ եթե շարունակեմ այս ամեն ինչը, պետք է անպայման աշխատեմ ինքս ինձ վրա, անպայման հայլու դեմը ժամերով փորձում եմ կամ նկարում եմ ինքս ինձ նայում եմ, բայց այն ժամանակ, երբ որ ստացել էի առաջարկ ամենասկզբում, ես նման բաներ չէի անում, ստացվում էին, դե հեշտ է, ես էլ չեմ քաշվում տեսախցիկներից, բայց ֆիլմը լրիվ ուրիշ է, շատ դժվար է մտնել կերպարի մեջ ու այնպես անել, որ հավատան քեզ։ Օրինակ առաջին սերիալում, երբ որ ես դեռ չէի կարողանում այնպես անել, որ ինձ հավատան, կոմենտներում ինձ որպես կերպարով չէին ընդունում, ինձ Ռուբեն էին դիմում, հատուկ դասանմելը սա նկատվում, բայց շատ ավելի քիչ, մեծամասնությունը որպես սևակա դիմում, ընդեղ Ռուբեն էին ասում, չնայած որ կերպարի անունը Ալեքս էր։ Սա սենց թեթև բաները, նրբությունները խոսում են որոշակի աճի մասին, որը դու օրինակ ինքդ քո վրա աշխատելով ստացել ես, ու նաև նայելով այս խաղը ու նախորդ խաղը, ես ինքս էլ տեսնում եմ տարբերություն, մարդ իմ ընկերներից էլ եմ հաճախ կարծիք հարցնում, որոնք նույնպես փաստում են, որ որոշակի տարբերություն կա, բայց դերասանությամբ անպայման ուզում եմ շարունակել, որովհետև ինձ շատ-շատ է դուր գալիս, եթե դուր է գալիս, անպայման անում եմ։ Քո գործունեությունը փորձում ես ծավալել, բայց դες կրթությունը ուրիշ ոլորտում է, չես մտածում ես ասպարեզում նաև կրթություն ստանալու մասին, թե կարծում ես պրակտիկան ամեն բան կփակի։ Ես պրակտիկան շատ-շատ կօգնի բնականաբար, բայց ցանկացած ոլորտում ինձ համար իհարկե կրթությունը կարևոր է, ուղղակի երբեմն լինում են դեպքեր, որ տաղանդը բավարարում է, ես իմ մասին չեմ ասում, ուղղակի համաշխարհային պրակտիկա է, օրինակ չգիտեմ, Թոմ Քրուզը չուներ դերասանական կրթություն, բայց դարձավ Թոմ Քրուզ, ես չգիտեմ իմ պարագայում հնարավոր կլինի միայն պրակտիկայով հասնել այնպիսի արդյունքի, որ կարողանամ ինքս ինձ համար շատ լավ դերասան կամ հասարակությունը համարի, բայց այն ինչը վերաբերում է կրթությանը, կուզեի ստանայի, ուղղակի չեմ հասցնում, եթե ես ընտրեի միայն դերասանություն, բնականաբար անպայման գնալու էի սովորել, եթե ամեն ոլորտի համար կոնկրետ այսպես ակադեմիական կրթություն ստանամ, չեմ հասցնի, իսկ եսպես կոնե կարողանում եմ միայն պրակտիկայի միջոցով հասցնել, պրակտիկայի ու միգուցե այն ունակությունների, հմտությունների տաղանդը մի քիչ ճոխ է հնչում, մեծ դեպքում թող անհամեստություն չլինի, ունակությունների ու հմտությունների, որոնք ինձ տրվել են բնության կողմից, կարողանում եմ դրանք իրարելով ինչ-որ արդյունքների հասնել։ Այստեղ շատ նուրբ կետ է գալիս, լիարժեք անելու և շատ բաներ անելու, բայց գուցե մասնակի անելու, գնահատականը լավը և վատը չէ, որովհետև դες աճը դու ինքդ նկատում ես, բայց միաժամանակ ինքդ շեշտում ես, որ կրթություն ստանալու դեպքում բոլորովին այլ պատկեր կարող էր լինել։ Չի ստացվում, որ ամեն դեպքում տուժում են ոլորտները, այսինքն դու անում ես ամեն բան, բայց որևէ բանի լիարժեք չես հասցնում տրվել։ Ճիշտ ես ասում, տուժում են շատ հաճախ, այսինքն եթե ես իմ 5 ուղություններից թողնեի մեկը, բնականաբար ես մեկի արդյունքը ավելի մեծ կլիներ, բայց սա մի քիչ ավելի տեսակի հարց է, ես չեմ, իմ հետաքրքրությունների բազան շատ մեծ է, ու ես չեմ կարող ընտրեմ ինձ համար իրենցից մի հատ ամենահետաքրքիրը, նաև հեսա հոկտեմբերից սկսում ենք մուլտ արտադրություն, մտ լրի ուրիշ բանա, մուլտեր ենք սարքելու, բայց ես երազել եմ փոքրուց օրինակ մուլտեր սարքեմ, ու հիմա մենք համագործակցում ենք ընկերության հետ ու աշխատում ենք
Ու ես չեմ կարա ուղակի ասեմ դե լավ, որպիսի երկերս ավելի հաճախ գրեմ, մուլտեր չսարքեմ։ Դա ուղակի տեսակի հարցա ու իմ կյանքում էլ ինձ համար կան այդպիսի մարդիկ, որոնցից ես մոտիվացվում եմ ու հենց առիթա լինում, ասում եմ, օրինակ մեր հայրից Գարիկը պապան ու մոտ նույնպես շատ բաներ շատ լավ է ստացում, ինձ միշտ այդ խորհուրդը տվել են, ասել են, «Խի ես շատ բաներ անում, մի բանի վրա կենտրոնացի»։ Ես տեսնելով նման մարդկանց իրենցից մոտիվացել եմ ու հասկացել եմ, չէ, որ դա տենց բացարձակ ճշմարտություն չի էլի, կարելի է նաև շատ բաներ անել։ Իրականում այստեղ նաև հակասության կետ կա, որովհետև մի կողմից մենք խոսում ենք ակադեմիական կրթության մասին, մյուս կողմից խոսում ենք 21-րդ դարի մարդու մասին, որը պետք է կարողանա ադապտանալ մի քանի իրականության։ Ըստ քեզ դու լիարժեք ժամանակակից աշխարհի ներկայացուցիչ ես այս առումով։ Կարող եմ այսպես պատասխանել, ավելի քան իզնիս մեծերը, բայց որ ասեմ լիարժեք, ոչ, որովհետև ամեն ոլորտում միշտ սովորելու բան կա, բայց մենք միշտ ժամանակակից ուղղությունների վերաբերողաներում մեր սերունդը միշտ ավելի առաջա, քան մեզնից մեծերը։ Նաև ճիշտ ընտրություն անելու հարցում մասնագիտական առումով հիմնականում մեր սերունդ, մեզնից մեծերի դեպքում գիտես ոնց ա եղել, ասել են գնա ստեղ սովորի, ես լավ ա ծնողները, չէ՞, կամ ծնողը տարել իր երեխային ընդունել աստեղ, առանց հաշվի առնելու ինքը դա սիրում է, թե չէ։ Այս դեպքում հիմնականում այդ ժամանակակից մտածելակերպը օգնում է, որպեսզի մարդիկ ավելի ազատ լինեն։ Ոլորտում, որտեղ հիմա գործունեությունը ծավալում, լայն առումով դա շոու բիզնեսն է, հա, միայն դերասանական ոլորտը չի, մենք մի փոքր դժվարությամբ ենք ընդունում սերնդափոխությունը, եւ հենց ներսի մարդիկ են դա դժվարությամբ ընդունում, այսինքն այն, որ դու կարողանում ես սոցիալական մեդիայի տեխնոլոգիաները ճիշտ կիրառել, հնարավոր է մեկ ուրիշը դա օգտագործի խայթելով, հա, դե կարողանում է օգտագործի դրա համար ինչ-որ բանի հասած։ Միաժամանակ լսարանն էլ իհարկե թիրախավորված է, մեկին կարող է շատ դրական ընդունեն, մյուսին բացասական, բայց լսարանն էլ, հա, նոր սերնդի մարդկանց երբեմն շատ սուր են գալում։ Ես իմ օրինակով կարող եմ ասել, կարող է շատ խելացի TikToker-ի հետ հարցազրույց անես և մեկնաբանություններում գրեն, ինչու ես կանչել այս մարդուն հյուր, բայց դու հաշվի ես առնում դիմացիդ մարդու հետ խոսելու նյութ ունես, թե չունես, իսկ նյութ կա։ Այս առումով սերնդափոխությունը քեզ համար դժվար է, թե չէ, ձեզ դժվար են ընդունում։ Որպես վիդեոբլոգերներ արդեն չէ, ամենասկզբում, երբ որ վիդեոբլոգինգը սկսեց արդեն թափավակել Հայաստանում, այդ 2018-ի կողմերն էր, այդ ժամանակ մարդիկ հատենց էին ընդունում, վիդեոբլոգերը կարող լուրջ ընդունեին, բայց այս ամենը հիմա վերացավ, հիմա վիդեոբլոգերները իրոք գիտեն մարդիկ, թե դա ինչա, դա համարյա որպես մասնագիտություն անցալու։ TikTok-ի դեպքում մի քիչ ուղղակի այլ է այս ամեն ինչը, ինչի որովհետև TikTok-ի համբավն է ուղղակի վատ մեր երկրում, ու գիտեք, դա ես հիմնականում, երբ որ դասընթացներ եմ անցկացնում մարզերում, այնտեղ ապրող երեխեքի համար, այս թեմայով շատ երկար խոսում եմ, բայց կարճ փորձեմ ասել, TikTok-ը վատ համբավ ունի ոչ զարգացած երկրներում կամ զարգացող։ Զարգացած երկրներում TikTok-ը վատ համբավ չունի, Ամերիկայի Միացյալ Նահանգներում օրինակ, TikToker-ները դրանք շատ սիրված ու շատ հետաքրքիր կերպարներ են մարդկանց համար։ Մեզ մոտ, քանի որ TikTok-ի համբավը վատն է, ու դրա պատճառը ինչ է, որ մեր մոտ վատ նյութերը շատ են, դրա պատճառը այն է, որ մենք շատ ենք սիրում վատ նյութեր նայել, որովհետև TikTok-ը տեսնում է այն, ինչը սիրում են, դա է, այդ ալգորիթմը դա է մատուցում մարդկանց, իրան ընդհանրապես շահավետ չի օրինակ ներկայացնել Տիգրան Մեծի պատմությունը, եթե դա ոչ մեկ չի նայելու, բայց եթե մարդիկ սկսեն դա նայել, այդ ալգորիթմը փոխվել է ու սկսի նման նյութեր առաջարկել։ Սա գալիս է արդեն մեր մեդիագրագիտության պակասից, մարդիկ, որոնք տարիներ շարունակ Adnaklassnikum գրանցված են եղել ու հիմա եկել ավելի հետաքրքիր հարթակ, լցվել են TikTok-ում, ու իրենց շատ հետաքրքիր է բոլոր արտառոս տեսանյութերը, այնտեղ կլինի կռիվ, ծեծ, թե հայհոյանք, թե կիսամերկ, ինչ-որ տեսանյութեր եւ այլն, բազմաթիվ մարդիկ, նույնիսկ տաքսիստները, հա, որ օր են ուղակի սպանում, սկսում են նայել, տաքսիստին չես կարող բացատրել, որ այս վատ նյութը մինա, ինքը իրա հետաքրքրությունը ժամանակ սպանելու համար դա գնայի, ոչ թե օրինակ ասենք Նապոլեոն Բոնապարտի մասին, ու քանի որ հասարակությունը լցված TikTok-ում սկսում է վատ նյութեր նայել, ամեն մարդ, որ քաշում է TikTok, միանգամից վատ նյութ է իրան առաջարկում TikTok-ը,
Ու այսպես TikTok-ի համբավը վատն է դառնում ու սկսում են TikToker-ները ընկալվել վատ հասարակության կողմից։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամ ունենք Շվեյցարիայում կամ օրինակ Գերմանիայում, որտեղ մարդիկ գիտեն, որ վատ նյութ նայելը դա լավ բան չի, դա իրենց վնասում է, այսինքն իրենք մեդիագրագետ են, սա ստիպում է այնտեղ TikTok-ի ալգորիթմին իրենց լավ նյութեր ավելի շատ առաջարկել։ Հետևաբար, երբ որ մարդը քաշում է TikTok, ասում է, հա, լավ, լավ է ծրագիր, ի՞նչ է եղել։ Մեկ է մի բան ասեմ, սերնդափոխության ընթարացնելով, որ ոչ միայն վիդեո բլոգինգի առումով, այլ որպես դերասաններ, որպես երաժիշտներ, էլի շատ դժվարությամբ են մարդիկ ընդունում։ Օրինակ, եթե մենք նայենք, հիմնականում մեր ֆիլմերում, գեղարվեստական կամ սերիալներում, հիմնականում նույն մարդիկ են, ու կոմենտներում էլ են դագրում են, որ էլի էս, անուններ չեմ ուզում տալ, բայց էլի էս մարդիկ, ինձ թվում է մեր պրոդյուսերները ու ռեժիսորները երբեմն վախենում են վերցնել սկսնակ մարդկանց, ու հաջողության գրավական են համարում նաև ընտրել փորձված, սիրված ու շատ տենց ճանաչված մարդու, ու դրա համար անընդհատ մենք տարբեր ֆիլմերում նույն մարդկանց ենք տեսնում տարբեր դերերում, ռիսկ չեն անում նոր սերնդին բերեն առաջին պլան, այսպես ասած։ Այստեղ նոր սերունդը մեղավորություն ունի, թե ոչ, որովհետև երբեմն քննարկվում է նոր սերնդի մեծամտությունը, հատկապես այն մարդկանց, որոնք սոցիալական մեդիայում գրանցել են հաջողություն։ Նոր սերունդը մեղավորություն ունի, թե չէ, հետաքրքիր հարցեր չէի մտածել։ Մի քիչ միանշանակ հնարավոր չի պատասխանել։ Տես, օրինակ, սենց բան կա, մեծ սերունդը համարում է նաև մեծամտություն այն, ինչը իր ուզածով չի անում իրենից փոքր տարիքով փոքր մարդը։ Չի գիտեմ, ունեք ծնողը կարող է երեխային ասի, դու գնա ստեղ սովորի, երեխան ասի, չէ, ես դա չեմ սիրում, ծնողը դա համարի մեծամտություն։ Այնինչ ուղղակի երեխան մի քիչ գիտակցության է եկել, ճիշտ է, կոնֆլիկտի մասին չի խոսքը, հա, դա արդեն շատ վատ, արդեն մեղավորությունը երեխային է, որ ինքը կոնֆլիկտի մեջ մտնի ծնողի հետ, այդ լրիվ ուրիշ թեմա է։ Խոսքը նրա մասին է, որ մեր մեծ սերունդը, երբեմն տեսնելով, որ իրանից հետո եկող սերունդը չի ապրում իր նման, տարբեր ուղղություններ սկսում է համարել մեծամտություն իր կողմից դրսևորված։ Ինչը վերաբերվում է այն, որ երբեմն ազատամտությունը նոր սերնդի անցնում է չափերը ու դրանք կարան դրսևորվեն թե նկարահանման վայրում, թե կուզ ինչ-որ արտիստի նկատմամբ, որ ինքը ասենք, չգիտեմ, շատ վաստակավոր արտիստ է, բայց իր հետ շատ իրենց շրջապատում, իրենց շուրջը լինելից շատ վատ են դրսևորում։ Դա էլ մի հատ ուրիշ ուղղություն է։ Դու քո հանդեպ այդ բացասական վերաբերմունքը ընդունելության խնդիրը զգացել ես, թե ոչ։ Հասարակության կողմից ոլորտում ինչ որ անձանց դեպքում եղել է, որ նկատել են, որ իրենց դուր չի եկել, բայց դուր չի եկել ոչ թե այն պատճառով, որ ես վատ բան եմ արել, այլ իրենք ոնց որ նեղվել են, որ ինձ մոտ ստացվել է դա անել, բայց ինքը, օրինակ, որ մասնագիտական կրթություն ունենալով չի կարողացել դա անել, նեղվում է, չգիտեմ, դա ինչ-որ ամբիցիոս ինչ-որ բաներ են, բայց ընդհանուր առմամբ չեմ նկատել, որ կոնկրետ ինչ-որ հասարակության շերտ կամ ինչ-որ ոլորտի շերտ վատով ընդունի, հիմնականում եղել են ինչ-որ անձերի դեպքում։ Ռուբեն, ընթացքում խոսեցիր նաև անձի դրսևորման մասին ընտանիքում, ու սա շատ կարևոր կետ է, որովհետև մեր հասարակության մեջ երևի թե ինչ-որ չափով սովոր ենք, հա, որոշում կայացնել դիմացինի փոխարեն, ու երբեմն ծնողները գուցե պատասխանատվության զգացումից ելնելով, բայց իրավունք են վերապահում իրենց որոշել երեխայի փոխարեն, մինչդեռ երեխան աջող մարդ է ու ինքը արդեն ունակ է, հա, իր համար որոշումներ կայացնելու։ Դու քո ընտանիքում միշտ ունեցել ես ազատություն, թե ճանապարհ ես անցել, որպեսզի քեզ տան քո ազատությունը։ Ես շատ դժվար ճանապարհ եմ անցել, ինչի ու դեռ անցնում եմ, ինչի, որովհետև նախ ես շատ փոքր եմ եղել, ծնողներս բաժանվել են, ամուսնալուծվել են, ու ես հիմնականում մամայի հետ եմ ապրել, չնայած պապայիս հետ էլ կապ ունեմ, ամեն ինչ շատ լավ է մեր հարաբերությունները, բայց հիմնականում մամայի հետ եմ ապրել, ով միգուցե իր մայրական չափից մեծ սիրո արդյունքում փորձել է իմ բոլոր քայլերը հսկի, վերահսկի, ուղղություն տա, ու երբ որ ես դեռ հասուն չէի, գիտակից չէի, դպրոցական տարիքում էի եւ այլն, ես երբեմն ընկնում էի իր ազդեցության տակ, օրինակ մասնագիտություն ընտրելու հարցում հենց, ես շատ ուրիշ ուղղությամբ եմ ուզում գնայի, որը ես հիմա հիշում եմ ու հասկանում եմ, որ եթե այդ ուղղությամբ գնայի, ուղղակի կկործանվեի, որովհետև
կդառնայի մի հատ մասնագետ, մի հատ ոլորտում, որը ընդհանրապես չեմ սիրում։ Բայց կոնկրետ ծնողներին համոզելը թե իմ պարագայում, թե ընդհանրապես մեր հասարակության մեջ շատ դժվար է համոզել, որ ես չեմ ընդունում քո կարծիքը, իրենք մտածում են, թե դու ուղղակի կամակորություն ես անում շատ դեպքերում, կամ մեծամտություն, ինչից որ խոսում ենք։ Մինչև օրս շատ-շատ դեպքեր է լինում, որ մաման օրինակ ինձ էլի ասում է, ճիրեմ, գնա մտի մի հատ օֆիս աշխատի, տենց բան ասում, մոտավորապես այդ նախադասությունը, որտեվ իրենք պատկերացնում են մեր ծնողները, որ լավ գործը դա այն է, որ դու առավոտ գնում ես մի հատ տենց սիրուն տեղ, աշխատանքի 10-ին ասենք, եւ 6-ին գալիս ես, ու մտածում են, թե դա է համարվում լավ գործ։ Բայց ես մոտ 3-4 տարի առաջվանից սկսած իմ շրջապատում սկսեցի հավաքել ճիշտ մարդկանց, այնպիսի մարդկանց, որոնք կարողան, եւ ոչ միայն ինքս հավաքեցի, այլ նաեւ հայտնվեցին այդ մարդիկ, որոնք փոխեցին իմ արժեքները, իմ մտածողությունը, որոնք խորհուրդ տվեցին, թե ես օրինակ ի՞նչ գրքեր կարդամ, որպեսզի փոխվի իմ մտածելակերպը։ Իմ հասուն ընկերությունը, որը ես հիմա ունեմ, 4-ից 5 տարվա պատմություն ա էլ, իմ դրանից առաջ իմ մոտ եղել են շատ այն ժամանակ պատկերացումներ, թե կյանքի մասին ընդհանրապես, ի՞նչ է կյանքը, որն է կյանքի նպատակը եւ այլն, այդպես բաների մասին ես շատ ժամանակ ու շատ շաբլոն բառը չգիտեմ, հա, ինչ որ նույնանման կարծիք պատկերացումներ ունեի, ոնց բոլորի մոտ։ Ես կարողացա ինքս ընտրել իմ ուղությունը, ես հասկացա, որ օրինակ ինձ դուր չի գալիս գրաֆիկով աշխատանք, ես իմ կյանքում ընդամենը 1 ամիս եմ աշխատել գրաֆիկով։ Հասկացա, որ ես եմ ուզում կառավարել իմ ժամանակը, իմ ֆինանսները, ու սկսեցի գտնել ճանապարհներ, ու այդ ճանապարհները պետքա լինեին այն շրջանակներում, որոնք ինձ հետաքրքիր են պարտադիր, այսինքն կարևորը միայն ֆինանսը չէր, կարևորը որ նաև ինձ դուր գար ֆինանս աշխատելու միջոցները, ու ես մինչև օրս կարողացել եմ տարբեր ոլորտներում տարբեր հաջողություններ գրանցել, հասկացել եմ, որ հենց սենց էլ պետքա շարունակել ու փորձել հենց սենց հնարավորինս տարբեր բարձունքների հասնել։ Ռուբեն, իրականում շատ նուրբ կետ է սա, որովհետև մի կողմից քո մամանա, դու գիտես, որ որքան էլ իր հետ համամիտ չես, ինքը քեզ համար ուզում է լավագույնը, մյուս կողմից անհատ ես, քո կյանքն է, դու ես որոշում եւ պետք է հստակ գծես քո ճանապարհը դու։ Մամայի հետ այդ կոմպրոմիսին ինչպես եկար, որովհետեւ ինչպես հասկանում եմ, հեշտ չէր։ Դե այնպես չի, որ մինչեւ վերջ եկել եմ այդ կոմպրոմիսին։ Ուղղակի ցանկացած ծնող, երբ որ ինքը ընտրում է իր երեխայի համար ուղղություն կամ մասնագիտություն, օրինակ մասնագիտության դեպքում, հա, ինքը ուղղակի առաջին տեղում դնում է հատկապես ծնողների դեպքում ֆինանսը։ Այսինքն, եթե դու այդ իր ընտրած մասնագիտությամբ շատ գումար աշխատեցիր, ինքը համարում է, որ այո, ես ճիշտ էի։ Հիմա օրինակ ես, որ փորձում եմ իմ ոլորտներում հաջողություններ գրանցել ու ցույց տալ, որ ծրանով էլ է հնարավոր շատ ֆինանս աշխատել, ինքը մի քիչ հետա գնում, արդեն իր պայքարը թուլանում է այդ առումով։ Եթե կարճ ասենք, փորձում եմ իմ գրանցած հաջողություններով իրեն համոզել, որ ամեն ինչ ճիշտ է։ Տխուր իրականություն չի, երբ առաջնային տեղում ֆինանսն է, որովհետև իհարկե բոլորիս ֆինանս է պետք ապրելու համար, բայց երջանիկ լինելու համար ֆինանսը բավարար չէ։ Միանշանակ։ Դա նորից հասարակարգի խնդիր է, ու մեզնից ավելի արտահայտված է, մեզնից ավելի տարիքով մեծ սերնդի մոտ, ինչի է դա տենց, դա էլ գալիս է ցավոք մեր ապրած ապրելակերպից, որոնք ապրելու ձևից, հա, իրենք ապրել են սովետի ժամանակ, երբ որ դժվար կյանք են տեսել ու իրենց օրվա խնդիրը օրինակ հաց ուտելն էր, իրենց օրվա խնդիրը ամսվա մեջ մեկ անգամ խորոված ուտելն էր, չգիտեմ, հիմնականում ուտել, լավ տակ տանը ապրել, հա, դա էլ է խնդիր եղել, շատ, չգիտեմ, ով տակ եւ վերանորոգված տուն ունեցել այն ժամանակ, ինքը շատ լուրջ դեմք է համարվել, հիմա բնականաբար տենց չի, բայց այդ մտածողությունը նստվածքա տվել մեր մեծ սերնդի մոտ, ու իրենց մոտ դա, երբ որ իրենք առաջին տեղում դնում են ֆինանսը, դա չի նշանակում, որ իրենք վատ մարդիկ են կամ վատ արժեքներ ունեն, ուղղակի իրենք իրենց մոտ արդեն ենթագիտակցական մակարդակում նման մտածողություն է ձևավորվել, ու ուղղակի պետքա հաշվի նստել այդ իրականության հետ ու դրա հիման վրա որևէ կոնֆլիկտի մեջ չմտնել իրենց հետ։
այստեղ ուզում եմ ֆիքսենք, որ խոսքս ամենևին վատ մարդ լինելու եւ վատ արժե համակարգ ունենալու մասին չէ։ Չէ, ես ընդհանրապես, որտեղ շատ մարդիկ նման ձև են մտածում, որ ինքը օրինակ շատ մայրեր ուզում են, որ իրենց երեխան աղջիկը հատկապես կայացած հարուստ տղա է տանուստանա, որ այդ աղջիկը կյանքը ապահովված լինի։ Այս մի քիչ չի խոսում նրա մասին, որ այդ կինը շահամոլա, չէ, այս ուղղակի ինչ-որ արդեն բնազդի վերածված ենթագիտակցական մտածողություն է, որը թվում է իրանց համար ճիշտ, բայց բնականաբար մարդիկ հիմնականում նման դեպքերում, որոնք ամուսնանում են լսելով ծնողին ֆինանսի համար, մենք տեսնում ենք, որ շատ տարիներ անց կամ ամուսնանացվում են, կամ չգիտեմ, ինչ-որ կոնֆլիկտների մեջ են լինում։ Ինչ վերաբերում է աշխատանքային ճանապարհին, հստակ է, հա, արդեն մամայի հետ հարաբերությունները ինչպես ձևավորվեցին, բայց եթե սա դնում ենք մի կողմ, մամայի հետ ինչ հարաբերություններ ունես այդ հարցից դուրս, ու արդյոք այդ իշխող բնավորությունը ամեն դեպքում բոլոր հարցերում դրսևորվում է։ Դրսևորվում է իշխող բնավորությունը, երբ որ ես ինքս դեռ ինքնուրույն չէի, այսինքն դպրոցական տարիք, ու այդ վերջերը, հատկապես բանակից հետո ես ինքս եմ իմ կյանքը կառավարում, արդեն որոշակի իշխող, հա, հնարավոր է ինքը ինչ-որ ելի իր կարծիքը ասի տարբեր հարցերի շուրջ, բայց ինքը գիտի, որ եթե ես դա ճիշտ չհամարեմ, այդպես չեմ անելու, ու ինքը արդեն կոնֆլիկտի մեջ չի մտնի իմ հետ այդ հարցի վերաբերյալ։ Ընկերության պակաս զգում ես իմ ու մամայի միջև։ Ընկերության պակասը ավելի շատ գալիս է նրանից, որ մենք երկուսս էլ աշխատում ենք շատ, ու կամ առավոտ ենք տենում իրար, կամ երեկոյան, երիկունը, բայց գոնե որոշակիորեն հասցնում ենք շփվել։ Ընկերության պակաս ավելի շատ պապայի դեպքում կա, որովհետև պապան Երևանում չի ապրում, ու ես իրեն առիթից առիթ եմ գնում տեսնում, տընց այդ ընկերության պակասը մի քիչ ավելի շատ տեղա Երևում։ Մամայի դեպքում էլ ինչ հասցնում եմ, շփվում եմ, զուտ մեր զբաղվածությունից ելնելով չենք հասցնում շատ շփվել իրար հետ։ Հայրիկի ազդեցությունը շատ կարևոր է տղայի դեպքում, իր չափով, աղջիկա դեպքում իր չափով, ու այդ բացակայությունը հատկապես դեռահասության շրջանում շատ ավելի սուր է սկսում զգալ։ Քեզ մոտ ո՞րն է եղել այն էտապը, երբ շատ ավելի սուր է զգացել իր բացակայությունը։ Իրականում պապայի հետ ընկերություն չանելու պահը ես ավելի շատ զգացել եմ այն դեպքում, երբ որ իմ կյանքում տարբեր ինչ-որ հարցեր ա եղել, տենց անձնական կամ այլ, ու ես նենց հարցեր, որոնք մամայի հետ կիսվելու չեն, էլի մի քիչ այդեղ արդեն տղայական բաներ էլ կամ, որոնք չես ուզում մամայի հետ կիսվես, չգիտեմ, պետք է տղեն տղու հետ խոսա, տենց թեմաներ են, ու քանի որ ես ուղակի պապային գնում տենում էի, կարոտը սարդում գալիս է, ինչ-որ որ տվյալ պահին հարց էր լինում, դժվար էր գնալ, հասնել, օրինակ պապային տենալ, քննարկել այդ հարցը հետ գալ, ես այդ բացը լրացնում էի ընկերներից միջոցով, ինձ հարազատ մարդկանց միջոցով։ Մենակ այդ տեղը զգացել, որ օրինակ ինչ լավ կլիներ, որ ասենք պապան էստեղ լիներ, ես գնա ասեմ պապ խոսալու բան կա, մի հատ արի հասկանանք, բայց այդքան մեծ չի եղել ազդեցությունը այդ բացակայության իմ կյանքի վրա։ Բարեբախտաբար նորից եմ կրկնում, իմ կյանքում հայտնվել են շատ արժեքավոր մարդիկ, ընկերներ, հարազատներ, ինձ համար իմ կյանքի կարևոր մարդիկ շատ քիչ են, էլի, իրանց հնարավոր է նույնիսկ ձեռքի մատների վրա թվարկել, ու ես շատ շնորհակալ լինելով իրենց, որ իմ կյանքի տարբեր բացակայություններ լրացրել են, շնորհակալ լինելով իրենց կարողացել եմ այսօր հասնել մի հատ մակարդակի, որ չեմ նեղվում այն ամենից, ինչ պատճառներով ինձ չի տրվել։ 26 տարեկանում դու հասել ես այդ մակարդակին, ճանապարհ ես անցել, կայացել ես, ու յուրաքանչյուր մարդ, հա, ըստ իրավիճակի կողմնորոշվում է ինչ անել, ինչպես անել, բայց ժամանակին ուժի պակաս չէր զգում, որովհետև հայրը առաջին հերթին ասոցացվում է ուժի հետ։ Համաձայն եմ, ուժի պակաս, ճիշտ ասած դժվարանում եմ պատասխանել, մի գուցե ինչ-որ կետերում եղել ա նման պահ, ուղղակի չեմ կարողանում մտաբերել։ Իսկ հեռավորության վրա հայրիկի հետ հարաբերության ջերմությունը կարողացել եք պահել, թե ամեն դեպքում հեռավորությունն իրենն անում է։ Դե այսպես ասեմ, բնականաբար դա ավելի քիչ է, քան այն, որ մենք միասին ապրեինք, բայց այնպես էլ չի, որ մեր հարաբերությունները տուժում են, մենք շատ-շատ իրար հարգում ենք, իրար սիրում ենք,
իրար ամեն հարցով, եթե կարողանում ենք օգնել, օգնում ենք։ Հեռավորությունը միայն այս դեպքում կանգառում է կարոտին կամ ինչ-որ այնպիսի շտապ հարցերի, որոնք այդ պահին հնարավոր չի լուծել, օրինակ հայերի մասնակցությամբ։ Բայց ամեն ինչ լավ է, ես շատ գոհ ու երջանիկ եմ։ Դու քույր եղբայր ունես։ Ես քույր եղբայր չունեմ, ունեմ քույր, երբ որ ամուսնացել են ծնողներս, պապան նորից ամուսնացել, այդ կողմից քույր ունեմ։ Ու իր հետ էլ շատ լավ հարաբերությունների մեջ եմ, շատ-շատ սիրում եմ իրեն ինքն էլ ինձ, ու շատ ուրախ եմ, որ ինքը կա։ Ամուսնալուծված ընտանիքներում երբեմն շատ բարդ են, հա, կառուցվում հարաբերությունները, որովհետև շատ դեպքերում լինում է թշնամություն, ինչի իհարկե շատ վատ է։ Ինչի շնորհիվ կարողացաք այդ ջերմ հարաբերությունները պահել, կամ ում գործոններ շատ ավելի մեծ, որ կարողացաք ջերմ հարաբերություններ պահել։ Երբ որ ծնողներս ամուսնալուծելուց հետո իրար հանդեպ շարունակել են ջերմ հարաբերություններ պահել, ես շատ փոքր եմ եղել, երևի դպրոցական առաջ երկրորդ դասարան։ Չգիտեմ, թե ովքեր են նպաստել դրան, կամ միգուցե իրենք իրենց գիտակցությամբ են հասկացել, որ նման ձևով ինձ ավելի կօգնեն, իսկ հակառակ ձևով ավելի կվնասեն։ Շատ ուրախ եմ ու շատ շնորհակալ եմ, որ սկսել են իրար հարգել, հասկանալ, որ ուղղակի իրար հետ չեն ապրում, բայց ինձ հետ կապված հարցերում իրենք իրար հարգում են, իրար ընդունում են։ Շատ-շատ դեպքեր է եղել, որ իմ ծնողները ինչ-որ ինձ հետ կապված բան եղել, հավաքվել են իրար հետ դրա շուրջ։ Թեմաներ կա, որոնք չեմ ուզում դրանց մասին խոսել, որովհետև թվում է, թե ես կշահարկեմ այդ ամեն ինչը, բայց… Բայց դե ես քո անկեղծացել ենք, չէ, հասկանեք ինչի մասին խոսել։ Քարորյա պատերազմի ժամանակ ես ընկա հիվանդանոց ու տրավմայի արդյունքում կակազում էի ու պայթունից հետո, օրինակ ծնողներս պապայիս կողմը իրանցով, մամայի կողմը իրանցով, տենց եկել էին ինձ մոտ, ես շատ լավ էի զգում, իրենք իրանց իրար հետ լավ էին։ Օրինակ, եթե ինձ հետ կապված հարց լինի, որ պետք է պապայիս ճշտել, մաման հաստատ հանգիստ կզանգի, կճշտի, լրիվ նորմալ։ Քարորեի ժամանակ դու ծառայում էի։ Այս մատաղիսում էի ծառայում։ Շատ, իրականում, երբ որ գնացի մատաղիս, ուզում ասեի ընկա մատաղիս, բայց գնացի, շատ մտածում եմ, որ կյանքի հիմնադեպ անարդար է, որովհետև ես շատ եզում Արցախում ծառայել, բայց ոչ օրինակ մատաղիցում, ես ընդեղ նախընտրելի տեղեր ունեի, օրինակ, չեմ հիշում, հա, ես Ստեփանակերտն եմ փոքրուց սիրել, շատ եզում Ստեփանակերտում լինել, մեկ էլ կարծեմ Մարտակերտում, տես նախընտրելի տեղեր ունեի, բայց որ մատաղիս ու մատաղիսի մասին տենց շուր բաներ էի լսել, որ ընդեղ դավ չի ծառայելը, ընդեղ չեն նայում զինվորներին, մի խոսքով սենց բաներ, որոնք էլի մեր մեծերի բամբասանքի արդյունքներ, ու ինչ-որ կարծիք էր ձեռով, որ գնացի մատաղիս, ինձ համար առաջին մի քանի օրը շատ դիսկոմֆորտ էր, ես մտածում էի չեմ հարմարվի այստեղ, կամ ասում էի, չգիտեմ, օրինակ գնալ թեկուս ուրիշ ավելի ծայրամասային զորամաս, բայց ոչ մատաղիս։ Ու երբ որ ես գնացի մատաղիս, դա հունվարի 22-ն էր, ձմեր, ցուրտ, ցեղ, իր բնությունը այդքան տեսանելի չէր։ Մի քանի օր անց շատ, երբ որ եղանակների ինչ որոշակիորեն տաքացա, սկսեց շատ դուրս գալ մատաղիսը, բնությունը շատ սիրուն էր, ամեն ինչից կտրված էր, ես էլ էությամբ սիրում եմ ամեն ինչից կտրված, թե բնակարան տեղին, թե տունը, ես, թե երկիրը, ինձ համար միշտ, օրինակ, շվեցարական գյուղերը ավելի գրավիչ են եղել, քան Նյու Յորքը, որովհետև, չգիտեմ, էությամբ դա եմ սիրում, ու մատաղիսը սկսեցի հակառակ, ոչ թե սկսեցի հարմարվել, այլ ընդհակառակ սկսեցի շատ սիրել, ինձ համար շատ հաճելի էր վերցնել արձակման թերթիկ ու դուրս գալ ուղակի մանգալու մատաղիսում, որտեղ ոչ մի բան չկար բացի ծառու թփից, մի հատ խանութ կար ու արձակման թերթիկ վերցնելուց կամ պետքա Skype-ով խոսեիր, կամ գնայիր եկեղեցի, կամ ուղղակի քայլեիր, չկար որևէ այլ բան անելու։ Ու հաճախ գնում էինք եկեղեցի, գնում էինք, ման էին գալիս, ու այս դեպքերից հետո, երբ որ մատաղիսն էլ ոնց որ գնաց, շատ ցավոտ էր, շորտ մի հատ հարազատ բան գնար, չգիտեմ, մի հատ էլ շատ կա, էլի խնդրում եմ, էլի թող չմտածեն, ես նորից շահարկում եմ ես ամեն ինչը, բայց սա էլ ասեմ, մի հատ եկեղեցի կար ընդեղ, շատ փոքր տենց եկեղեցի էր, նկատեցի, որ գմբեթին խաչ չկա, ես էլ փոքրուց շատ հավատով մարդ եմ եղել, առանց որևէ
ինչ-որ սեկտայի պատկանելով, առանց որևէ նույնիսկ քրիստոնեական դպրոց հաճախելով կամ չգիտեմ, երբեմն այնքան եմ այդ հավատը ցուցաբերում, որ մարդիկ մտածում են կարող միգուցե ինչ-որ աղանդավոր է եւ այլն տես բաներ, բայց չէ, ուղղակի փոքրուց ինչ-որ ներքին հավատ է եղել, չգիտեմ ոնց տես զեվարվել է այդ հավատը, ու երբ որ տեսա որ խաչ չունի եկեցու գմբեթը, ասացի բայց խիչ ունի, օրինակ խիչը դնենք, խիչը հավաքենք դնենք, հիշեցի որ պապան անում է տես երկաթի այդ գործը, զանգեցեցի պապ, կարաս մի հատ շատ մեծ երկաթից խաչ ցարքես, ուղարկես մատաղիս, որ սկզբից ասեց ինչի համար ինչ ես անում, հետո բացատրեցի ինչի համար է պետք, ցարքեցին ու տես մի հատ տաքսիով շատ մեծ խաչ էր գալիս Եղեկնաձորից դեպի մատաղիս, երբ որ եկավ դա մարտի 28-ն էր, երբ որ հասա մատաղիս քարորիայից 4 օր առաջ, իմ հրամանատարը Ամիրխանյանը, պարոն Ամիրխանյանը, ինքը տեսնելով այդ քայլը ինձ խրախուսեց արձակուրդով, օդպուսկ ասածով, հավելյալ, այսինքն ես մի քանի ամիս է կարծեմ եկել էի իմ հիմնական արձակուրդից, բայց այդ քայլի համար մի հատ էլ խրախուսեց, ու ես ապրիլի 3-ին թե 4-ին պետք է գայի, բայց 2-ին սկսվեց քարոզապատերազմը, ոչ խաչը դրվեց, ոչ արձակուրդ ստացա, ու այնպես ստացվեց, որ ես տեղափոխվեցի Ստեփանակերտի հիվանդանոց, որտեղ չկարողացան, թե ինչ-որ համապատասխան խնդրի մասնագետ չկար, չստացվեց բուժել, ինձ ուղարկեցին Երևան արդեն, մոտ մեկ ամիս տեղ բուժվեցի, ու հետո այն ժամանակ պաշտպանության նախարար Սերյան Օհանյանի հրամանով, տեսնելով որ մնացել է ինձ 4 ամիս ծառայելու, խնդիրս էլ դեռ լրիվ ամբողջությամբ չէր անցել, ինձ իր հրամանով տեղափոխեցին Նուբարաշեն, որ ուղղակի ավարտեմ այստեղից, այսինքն վերջի 4 ամիսը Երևանի տարածքում եմ ծառայել, ու հետաքրքիրն էնա, որ խաչը գնաց, բայց ես խաչը դրած դնելը չտեսա, այսինքն ես էլ չգնացի մատաղիս, իհարկե հետո գնացի, բայց քարոյայից հետո անմիջապես հետ չեմ գնացել, հետո իմացա որ խաչը տեղադրել են ընդեղ, ու մի անգամ ինչ որ առիթով, չեմ հիշում ինչ առիթով, ես գնացի մատաղիս, որովհետև շատ էի ուզում, համ կարոտել էի մատաղիսը, համ ուզում էի տեսնել այդ խաչը, գնացի ու տեսա, տեղադրված էր, շատ լավ զգացի ինձ, ու հիմա շատ ավելի մեծ այդ ցավը էլի, որ էլ ամեն դեպքում դեռևս հնարավոր չի գնալ այդ ամեն ինչը տեսնել։ Ռուբեն, եթե դեմ չես, խոսենք այն հանգամանքների մասին, որոնցում դու հայտնվեցիր հիվանդանոցում, որովհետև պատերազմական իրականություն էր, բոլորս կարող ենք ենթադրել, որ դա շատ բարդ էր անդրադառնում զինծառայողների հոգեվիճակի վրա, բայց ինչ էր եղել։ Նախ մի հատ բան ասեմ ընդհանուր առմամբ, 44-րդ պատերազմը շատ ավելի դաժան էր քարոյայից, բայց քարոյայի դեպքում մի հատ ավելի դաժան պահ կա, անսպասելիության գործոնը, այո, ոչ մեկս չգիտեր, պատկերացնու մենք ուղակի գիշերը նստած մազ էին կտրում ու սկսվեց պատերազմը, որևէ մեկս չգիտեր, նու կարող է հետախուզությունը հա իմանալ, բայց զինվորության շրջանում կոնկրետ մեր վաշտում անսպասելի էր ամեն ինչ, ու մեզ նույնիսկ թվում էր թե սա տագնապահողակի, որ ուսումնական փորձում են մեզ, նույնիսկ չէր կարող հավատալ, ու այնպես ստացվեց որ մեր վաշտը արագ հանեցին զորամասից, որովհետև հասկացնում էր որ իրենց նպատակը զորամասին դժտամու նպատակը զորամասին գրակելն է, ինչ որ մի պահի սկսեց անձրևի պես թափվել այդ ռումբերը, շատ արագ էլ, այսինքն հաճախականությունը շատ մեծ էր, ու ամեն դմփոցից մենք ոնց որ մի հատ հասկանում էինք մենք կանք, հովրեն չինք էլ, բայց ինչ որ պահի ես մի պայթունից, որը լավ մոտ էր ու շատ ուժեղ պայթունից, տրավմա է ստացել, ինքս չէի հասկանում, հիշում եմ որ այդ դեպք եղավ, ու մեկ էլ արդեն ավելի լավ հիշում եմ հիվանդանոցից, նենց հետաքրքիր էր, որ ես գնում էի հիվանդանոց, ասենք մեր երկու շատ լավ ընկերները այնտեղ արդեն այնտեղ են, չգիտես տխրես թե ուրախանաս, ոնց որ երկու պատճառն էլ կար, բայց կարողացա թե սթրեսից, թե ցավից, թե լարվածությունից դուրս գալ իրենց միջոցով, ընկերների միջոցով ու նաև բուժաշխատողների, հետո երբ որ արդեն խնդիրս չէր անցնում, մի քիչ ավելի սկսեցի դրանից վախենալ, որովհետև ինձ համար
շատ կարևոր էր։ Ես արդեն վիդեոբլոգինգով էի զբաղվում, ինձ համար շատ վախենալու էր, որ իմ խոսքը չդզվի։ Հենց մասնագիտական առումով չեմ ասում կյանքի։ Հետո մի պահ շատ ուրախացա, երբ իմացա, որ երկելուց չեն կակազում, ես ընդեղ եմ իմացել, մինչև էլ չգիտեի, իմացա, որ երկելուց չեն կակազում, որտեղ այն ժամանակ ուզում էի նաև երկեի։ Այդ ժամանակ սկսեցիր երկել։ Իրականում գիթառս հետս էր մատաղիսում, ու նաև հիշեցի նոր, որ շատ էի նեղվել, որ գիթառս մնացել էր շենքում, որովհետև այդ խառնված ժամանակ մենք ուղղակի դուրս եկան, գնացինք, ով էր գիթառի մասին հիշում։ Ու գիթառս ինձ ուղարկեցին, երբ որ ես արդեն Երևանում էի, տղերքը իմ ընկերները, խոսեց իրանց հետ, որոնք ընդեղ ծառայում էին դեռ, ասեցին, հա, պահել են գիթառը, ու երբ որ ուղարկեցին, այդ զգացողությունը, ասես ինքս ինձ շատ փոշոտ, ոնց որ պատերազմից գար այդ գիթառը, էլի շատ կեղտոտ, խազերով, մինչև այն գիթառի հետևը այդ խազերը կան, այդ ամենի արդյունքում եղած, ու մինչև օրս ես տարբեր գիթառներ եմ վաճառել իմ ունեցած, բայց դա երբեք չեմ վաճառում, ինչ գինել տան, այդ շատ մեծ հիշողություն կա այդ գիթարի հետ կապված, բայց երգելու առումով հաճախ երգում էի, ինձ թվում է դա էլ, ճիշտ այս նաև դեղեր էին ներարկում ու տալիս, բայց ինձ թվում է երգերն էլ ինչ-որ չափով նպաստեց, որ այդ կակազությունը անցնի, իմ մոտ երբեմն խոսալուց էլ է դա նկատվում, հիմա, որ ասեմ լրիվ անցել է, չէ, ինչ-որ պահերի ուղղակի պատահական ստացվում է, բայց այն ինչը կար այն ժամանակ, դա բացարձակապես վերացել է, կոնկրետ արտահայտի չէր շատ։ Պատերազմի ժամանակ ընկերներ կորցրել եմ, հենց առաջին զոհը, ես մինչև քարորյա պատերազմը մատաղիսում, հա, եղել է դիրքերում զոհ, բայց չեմ ճանաչել տվյալ մարդու, բայց քարորյա պատերազմի ժամանակ առաջին զոհը եղավ, իմ ընկերը չէր ինքը, բայց ինձ ջոկի հրամանատարն էր, սերժանտ էր, ու ես մի պահ չկարողացա չկարողացա ընդունել այդ իրականությունը, որ ասեցին ինքը զոհվել է, մի տեսակ չէի հասկանում դա ինձ զգացողությունը, չգիտեմ ինչ էր, հետո նաև սենց մի հատ ծանր բան եղավ, երբ որ օրինակ քարորյայի տարելիցին ինչ-որ տեսանյութ էին տարածում քարորյայի զոհերի նկարներով, այդտեղ տեսնում էի մարդիկ, ասում էի ոնց ինքն էլ է զոհվել, որտեվ շատ մեծ զորամասա ունտեղ, բայց բոլորս գիտեինք, քանակությամբ մեծ, տարածքով փոքր, շատ էինք իրար հետ շփվում եւ այլն, ու բոլոր ընկերներ չէին, բայց գրեթե բոլորին ճանաչում էինք, ու երբ որ ես տեսանյութեր էի տեսնում, որտեղ ծանոթ, ասենք իմ վաշտից, իմ ընկեր կամ իմ ծանոթ տեսնում, ասում եմ ոնց ինքն էլ ա զոհվել, չէի հասկանում էլի, ինչ-որ անբացատրելի զգացողություններ էին, օրինակ իմ վաշտից էր մի հատ շատ լավ տղա, ում շատերը կիմանան մեր երկչույներից Նարե Գևորքյանը մի հատ երկունի իրեն նվիրված, հենց մատաղիսի մասին, Գորի մասին, Գորը ինձնից մոտ 2-3 մահճակալ են կողմեր քնում, ինքը մեր հաց դիրքեր հաց տանողն ու վերողն էր, շատ լավ տղա էր, մենք մտերիմ էինք, ընկերներ չէինք, բայց մտերիմ էինք, ու ես երբ որ այդ երգը լսեցի, դեռ չգիտեի, որ հենց այդ Գորնա, հետո որ վերջում նկարը երևաց, նոր հասկացա, չգիտեմ, սրանք շատ ծանր թեմաներ են, որոնք ես փորձում եմ հնարավորինս չհիշել, որովհետև դրանք մենակ թևաթափ են անում, չգիտեմ, երբ որ դու չգիտես որևէ կերպ, որ արդեն չես կարող օգնես, քարորյայից մնացած շատ սթրեսներ կան, թե զոհերի առումով, թե այն ինչը տեսել եմ այդ առումով, որոնք օրինակ տարիներ անց են դրսևորվում, ես նույնիսկ որ քարորյան եմ տեսել, պատկերացնում եմ իմ տեսածի համեմատ, օրինակ 44 օրյայի տղերքի ինչեր են տեսել, ու իրենք այդ ամեն ինչը տեսնելով կարողանում են հաղթարել հոգեբանական խնդիրները կամ կարողանում են ասես ասես նորմալ ապրել, դա շատ մեծ քաջություն ու շատ մեծ հաղթանակ է։ Տես, իրականում մենք որքան էլ շատ հաճախ ականատես ենք լինում դիվերսիոն գործողությունների, դիպուկահարի, կրակոցից զոհերի, քարորյան երևի թե առաջին ապտակն էր, երբ մենք ուղղակի
չենք մտածում, որ 21-րդ դարում կլինի պատերազմ։ 44-օրյայի մասշտաբը իհարկե լրիվ ուրիշ էր, որովհետև այդ մասշտաբի պատերազմ չենք պատկերացնում, բայց ամեն օրը իր հետ բերում է այդ նոր իրականությունը։ Միաժամանակ երբեմն տպավորություն է, որ մենք այդպես էլ դասեր չենք քաղում։ Այդ դասերը ինչ-որ ֆորմալ դասերի մասին չէ խոսքը, բայց պատրաստվածության առումով թվում է մենք 44-օրյայի ժամանակ պիտի պատրաստ լինեինք, բայց պարզվեց պատրաստ չենք։ Դրանից հետո էլի, այսինքն ամեն անգամ ինչ-որ առումով պահը թուլանում է և մենք մեզ գցում ենք մի իրավիճակի մեջ, որ անցավ։ Դա իհարկե նաև ինքնապաշտպանական ռեակցիա է, որովհետև անընդհատ ստրեսի մեջ ապրել հնարավոր չէ, բայց մյուս կողմից այդ ինքնապաշտպանական ռեակցիան բերում է նաև մոռացության։ Մոռացությունը բերում է նոր պատերազմներ և նոր խնդիրներ։ Հասարակությունը այս պահին նույնիսկ որ պատրաստ լինի, սա իհարկե շատ կարևոր է, որ պատրաստ լինի, բայց կարևորը նրանով, որ ամեն մեկը կարողանա իրեն դրսևորել արտակարգ իրավիճակների պայմաններում։ Հատկապես հայերի դեպքում գիտենք, որ մենք բոլորս պատրաստ ենք գնալ, այդ գնալ ասվածը, պատրաստ ենք գնալ, բայց նաև, քանի որ մենք հիմա պատերազմների բնույթը փոխվել է, պատերազմները ավելի ոչ թե միջանձնային են, օրինակ Արցախում միջանձնային, այսինքն հիմնականում մարդիկ իրար տեսնում էին գրվելուց, ավելի արդար էր ամեն ինչ։ Հիմա ավելի տեխնոպատերազմ է դարձել, ու ով ավելի լավ տեխնիկա ունի, նա ավելի իր դիրքերը ավելի ամուր են։ Մենք օրինակ տեսանք 44-օրյա պատերազմի ժամանակ, թե ինչքան մեծ դեր ունեցավ իրենց պատերազմի մեջ տեխնիկան, իրենց կիրառած այդ պայրակթարները և այլն, որոնց դեմ մերոնք անձերով էին պայքարում, ոչ թե տեխնիկայով, տեխնիկայով էին պայքարում, բայց հիմնականում անձերով էին պայքարում, այսինքն կյանքը տեխնիկայի դեմ էր։ Ու պատրաստ լինելը ինձ համար ավելի այս դեպքում ընկալելի է, որ միջոցներ ուղղակի ձեռնարկվեն մեզ նույնպես տեխնիկապես զինելու առումով, որովհետև թե հայրենասիրությամբ, թե քաջությամբ մենք ունենք այդ տղերքը, մենք ունենք այդ թասիբը, այդ ճիտը, այդ էլ մեր հայկական պաթոսի արդյունքում է ձևավորվել, պաթոսը հիմնականում ավելի վատ է ընկալվում, բայց իր լավ կողմերից այդ է, որ մարդիկ շատ կապված են իրենց երկրի հետ, իրենց երկիրը երբեմն իրենց կյանքից առավել են դասում, երբեմն չեն ունի շատ հաճախ։ Այն ինչը վերաբերում է, որ մենք արտակարգ իրավիճակներում չենք կարողանում դրսևորել, դա լրիվ ուրիշ խնդիր է, դա մենակ պատերազմը չի։ Երկրաշարժի դեպքում էլ մեծ ամասնությունը չգիտի ինչ անի, շատ շատերը չգիտեն որտեղ է իրենց թաքստոցը, մարդկանց ասում ես պայուսակ հավաքի առաջին օգնության, ասում են հա դե լավ, չգիտեմ, տենց են վերաբերվում, սա է պատրաստ, մեդիա գրագիտությունը չեն փորձում մեծացնեն, որը նույնպես պատրաստ լինելու հարց է։ Այն ամեն ինչ, ինչը դու պատմեցիր, ձևավորում է նաև մարդու տեսակը, ու Ռուբենը, որը կնգսրույցի սկզբին, հա, այսօր տարբեր նախաձեռնություններով փորձում է օգնել տարբեր մարդկանց, կամ ինչ-որ չափով օգտակար լինել երկրին, գուցե ձևավորվել է հենց այդ էտապում, երբ տեսել է 40-օրյա պատերազմ։ Իրականում որքանով են քո ներկայիս գործունեությունը այդ դաշտում և քո տեսածը փոխկապակցված։ Ես միակ բան, որ կարող եմ ասել 40-օրյայից հետո ամենամեծ դասը, որ ստացա, դա կյանքը շատ-շատ ավելի արժևորելն էր, հարազատ մարդկանց հետ անցկացրած ժամանակը, մի խոսքով շատ-շատ փոխվեց կյանքի իմաստը ինձ համար դրանից հետո։ Իսկ փոխկապակցված լինելու հարց չկա, որովհետև եթե 40-օրյայինը չմասնակցեի, ինձ թվում է, մեկը ես ես նախաձեռնությունը կանեի զուտ այն պատճառով, որ կուզեի ուրիշ բան անել, այլ ոչ թե անել այն, ինչը բոլը, որտեղ այդ նախաձեռնության գաղափարը ինձ մոտ տենց առաջացավ։ Առաջացավ դրանով, որ տեսնելով, որ բոլորը մի բան են անում, ուզեցի ինչ-որ ուրիշ բան մտածել ու ստացվեց։ Ինչ ես կարծում, այն պատերազմը, որը մղում ես ինտերնետային դիրույթում, որքանով եմ օգուտ տալիս։ Ավելի շատ դա ոչ թե հարցակում է ինտերնետային հարթակում, այլ ավելի շատ հակազդեցություն իրենց կատարած քայլերին, որովհետև իրենք
ցանկացած լարվածության լարված իրավիճակում իրենք հիմնականում փորձում են ապատեղեկատվություն դարձել, որպեսզի հնարավորինս մեզ դարձնեն աշխարհի մեդիաշուկայի համար ագրեսոր։ Այս դեպքում պետք է անպայման որոշակի գործողություններ կիրառել, գոնե հակասելու, չեմ ասում իրենց գերակշռելու մասով։ Եթե օբյեկտիվորեն նայենք, կարողանում ենք հակազդեցության այդ ֆոնը ապահովել, հաշվի առնելով, որ գոնե քանակական առումով անհամեմատելի քիչ ենք, հա։ Այդ մասով իրականում անկեղծորեն շատ կետեր կան, որտեղ մենք գրվում ենք, բայց մենք քիչ լինելով ինչ որ չափով իրենցից ավելի միասնական ենք, բայց դեպքեր կան, օրինակ հատկապես Telegram-ում իրենք շատ-շատ են ու շատ ակտիվ են ու նույնիսկ իրենք կարողանում են այնքան ապատեղեկատվությունը տարածել, որ դրանք հասնում է մեզ ու նույնիսկ այնպիսի խորամանկությունների են դիմում, որի միջոցով մերոնք են սկսում առանց գիտակցելու ներգրավել իրենց խաղերի մեջ։ Օրինակ հայերի անունով սկսում են ներկայանալ ու հայերին ասել, եկեք ադրբեջանցիների մոտ խուճապ տարածեն, իբր հայերը հաղթում են եւ այլն, բայց այդպես մարդիկ սկսում են նպաստել նրան, որ մենք ենք դառնում ագրեսոր։ Այս իրականում շատ կարևոր կետ է, որը կարող է նույնիսկ երկրի մակարդակով հարց լուծել, որովհետև միասնականությունը շատ կարևոր է ու այդ թիկունքի ամրության գաղափարն է շատ կարևոր, բայց այսպիսի նախաձեռնությունների զուգահեռ իրականությունում մենք տեսնում ենք նաև շատ դեպքերում տարբեր մտածողություն ունեցող, տարբեր ուղություններով գնացող մարդկանց, որը որքան էլ փորձենք խուսափել, միևնույն է, չենք կարող խուսափել պարակտված թիկունք բարակապակցությունից։ Ըստ քեզ թիկունքում մենք որքանով ենք միասնական։ Իրականում եթե մենք մի կողմ դնենք քաղաքականությունը, կտեսնեք ինչքան է այդ պարակտումը անցնում ստվերի տակ։ Հիմնականում պարակտումը գնում է մարդկանց հասարակության մեջ, ընդհանրապես աշխարհում է տենց պարակտումը գնում է քաղաքական ինչ-որ, ասես ասած, խաղերի, հա, չգիտեմ, քաղաքական հայացքների արդյունքում։ Հիմնականում այն գաղափարները, որոնք ես իրագործել եմ ու դրանք որևէ կապ չեն ունեցել քաղաքականության հետ, իրենք ունեցել են շատ մեծ միասնականություն։ Կար մի պահ, որ ես լեի քաղաքական քննարկումներ անում իմ աճեմ եւ այլն, ու հասկանում եմ, որ հնարավոր չի ադեկվատ խոսակցություն ծավալել մարդկաց միջև։ Մարդիկ կան, որ ուղղակի տենց հավատքի նման ունեն իրենց կարծիքը ու երբեք չեն լսի դիմացին, ու ես մի պահ եկավ, ասացի, ես եթե քաղաքականության անդրադառնամ, ուրեմն բացառապես միայն հումորով, որովհետեւ սցենարական գործով եմ զբաղվում, քաղաքական հումորը շատ հայտնի ժանր է, բայց դրանից զատ որևէ կերպ չեմ անդրադառնում ու քաղաքական այդ ռամկայից դուրս ես պարակտում այդ որպես այդպեսին չեմ տեսնում։ Երբ դու խոսում ես քո ընտանիքի մոդելի մասին, իհարկե դες շատ լավ է, երբ ծնողները հետ կարողացել են լավ հարաբերություններ պահպանել եւ այլն, բայց ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ դու քեզ համար ուրիշ մոդել է սոսում, այսինքն բնականաբար, հայ, յուրաքանչյուր երեխա, որը մեծանում է առանց հոր, ինքը ձգտում է դա չունենալ իր ընտանիքում։ Ինչպես ես պատկերացնում քո ընտանիքի մոդելը ու արդյոք քո կողքին կա մարդ, որի հետ տեսնում ես այդ մոդելը։ Ինձ համար ընտանիքը դա բարձրագույն արժեք է, այն ընտանիքը, որը ես պետք է կազմեմ։ Իմ ընտանիքն էլ ինձ համար շատ բարձր արժեք, բայց նկատի ունեմ ծնողներս, բայց այն ընտանիքը, որը ես պետք է կազմեմ, ոչ թե բարձր արժեք, այլ բարձրագույն։ Ես շատ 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 կարևոր եմ համարում անպայման ճիշտ ընտրություն կատարելը ու ինձ համար շատ կարևոր է 52 տարեկանում ամուսնանալ ճիշտ մարդու հետ եւ նրա հետ ապրել 20 տարի, քան օրինակ 26-ում ամուսնանալ ոչ այնքան ճիշտ մարդու հետ ու նրա հետ ապրել 80 տարի, որովհետև այն 20 տարին շատ-շատ ավելի երկար է լինելու հաստատ։ Երբ որ ես գիտակից ու հասուն մտածելակերպ չունեի այս թեմայով ու դեռևս ինձ համար իմ կազմած ընտանիքը չէր իմ բարձրագույն արժեք, այլ չեմ էլ հիշում այդ տարիքում ինչ բարձրագույն արժեքներ ունեի, միգուցե ասենք համաշխարհային գիտարիստ դառնալ, չգիտեմ,
բայց երբ որ չկար այդ ամեն ինչը, ես հարաբերություններին շատ անկարևոր էի նայում։ Ես չգիտեմ, կարողա ինչ որ մեկի հավանեի, օրինակ, ու մտածեի, թե հենց դա լուրջ հարաբերություն կարա դառնա։ Ես չէի փորձում մարդուն ճանաչել շատ խորը։ Կարճ ասած, ես ուղղորդվում եմ էմոցիաներով, ինչը ի դեպ անում եմ ներկայիս, հատկապես մեր երկրի հասարակության, կարող չվախենամ ասել 90%-ը։ Մարդիկ իրար ընտրում են էմոցիաներով։ Մի հատ այդ շատ հայտնի խոսքը, որ ասում են կարևորը ներսնա սիրուն, այդ մենակ այն պարագայում է մի քիչ ոչ համաձայն, որ տվյալ մարդը ուղղակի տհաճակ է, չգիտեմ, իր բնավորության ինչ-որ գծերով, արտաքին չեմ ուզում ասեմ, որովհետև արտաքինով տհաճ լինելը, երբ որ դու ինչ-որ մեկի արտաքինը քո համար տհաճ է, ապա խնդիրը հաստատ քո մեջ է, էլի ոչ թե իր, բայց մարդիկ ավելի շատ նայում են դրսից, ու եթե էմոցիա են զգում, միանգամից ուզում են ստանալ այդ էմոցիան, բայց ին բոլոր դեպքերում հաստատ այդ էմոցիան հենց դառնում է հասանելի անցնում է։ Այս դա է պատճառը, որ օրինակ մեր երկրում ամուսինները երբեք իրար նույն հայացքով չեն նայում, ինչ նայում էին ընկերություն անելուց։ Դա գրեթե բոլոր ամուսնական զույգերի մոտ է։ Ու ես ասել եմ, որ պատճառը նաև շատ լինելու է, որ այս ամեն ինչը դոմինոյի պես տարածվել է։ Մարդիկ իրար ընտրել են էմոցիաներով, ու եթե իրար չընտրեին էմոցիաներով, այլ ընտրեին օրինակ այլ իրար ճանաչելով, իրար ներսը տեսնելով, այս դեպքում օրինակ առաջին մարդը կընտրեր ուրիշ մարդու, իսկ ում էմոցիայով ընտրել, ինքն էլ կընտրեր ուրիշ մարդու, բայց իրենք, որ իրար էմոցիայով սխալ ընտրել են, այն երկուսն էլ են սխալ գնացել, ես դոմինով տարածվել է։ Դրա համար է, որ օրինակ ես գրեթե չգիտեմ մեր երկրում զույգ, հատկապես ամուսնական, որոնք իրար նայում են հենց այն նույն հայացքով, որին ես հավատամ, որ սա հենց այն նույն հայացքն է, որը իրանք ընկերություն անելուց են իրար նայում։ Դու քո պատկերացրած հարաբերություններին հասել ես, թե ոչ։ Դեռ ոչ։ Ես շատ զգուշ եմ մոտենում այդ հարցին, շատ կարևոր է, որ այն մարդը, ում ես ընտրեմ, ես վստահ լինեմ, որ ես իրեն դարձնելու եմ ամենաերջանիկ։ Այդ մարդը պետք է ունենա լավագույն կյանքը այս աշխարհում։ Ու սա ոչ թե խոսում եմ ռոմանտիկայի առումով, այլ խոսում եմ նրա առումով, որ յուրաքանչյուր մարդ պետք է կատարի նենց ընտրություն, որ այդ ընտրությունը ինքը վերածվի, ունենա ամենաերջանիկ կյանքը։ Ու միշտ մի հատ սենց խորհուրդ կարամ տամ, եթե դուք ընկերություն եք անում և նույնիսկ ամուսնանում եք, ու հանկարծ դուք չեք նայում այդ մարդուն նենց, ոնց նայում էիք իրեն մինչև ընտրելը, մինչև ընկերությունալ, մինչև ամուսնանալ, միանշանակ դա անառողջ հարաբերություն է։ Որովհետև այն, որ ասում են, դե լավ, դե ամուսնանաս, այդ էմոցիաները կանցնի, ախր ընդհակառակը տրամաբանության մեջ նույնիսկ չի մտնում, ամուսնանալուց հետո չպետք է անցնի, պետք է ընդհակառակը շատանա, դու սկսում ես կոնտրաս մարդու հետ ապրել, դա աշխարհի ամենահրաշալի զգացումներից է։ Ու ես չեմ հասկանում դա, որ ասում են, դե հա հիմա եք, նոր եք ընկերություն անում, ամուսնանակ կանցնի, հա եթե անցավ, ուրեմն սխալ մարդիկ են իրանք, սխալ են իրար ընտրել։ Ու ես շատ զգուշերն եմ մոտենում ես հարցին, ու 26 տարեկան լինելով նույնիսկ էլի ծնողները սկսում են խես ուշացնում, արդեն տարիքն է, ես իրենց փորձում եմ բացատրել, որ միգուցե ձեր ժամանակներում է տենց ա եղել, որ տարիքն է, տունը կմնաս կամ, բայց ես ուզում եմ գնալ այդ քայլին, երբ որ ես ինքս հասկանամ, որ այո, ամեն ինչ շատ ճիշտ է այս կետում։ Ռուբեն, հուսով եմ, որ դու կունենաս այն ընտանիքը, որի մասին երազում ես, ու արդեն քո երեխաներին կկարողանաս տալ այն, ինչի պակասը գուցե զգացել ես։ Շնորհակալ եմ շատ անկեղծ զրույցի համար, կարծում եմ ամեն դեպքում քո հարցազրույցներից որոշակիորեն տարբերվող էր։ Հա, միանշանակ շատ տարբերվող էր, ինչի համար ես էլ եմ շնորհակալ։ Դե ինչ, հետևեք Life Room-ին, բաժանորդագրվեք YouTube-ի իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր թողարկումները։